որը վերցնենք։ Ես էլ եմ մտածում մտում։ Այդի վերցնում։ Թե ընդ կալամատեկա։ Ոսում չէ, այդի վերցրեք մարինատացված է, համով կնես թվում է։ Արի փոքր կարտոշկա վերցնենք, եթե կա։ Այսա, այս էլ եմ կա, այս էլ եմ փոքր։ Երեք չի ես մի հատ։ Հա, մեկ էլի տնանենք։ Լավա։ Լավա։ Զվոչիտ։ Զվոչիտ։ Հրամա վերցնեցինք։ Վերցրեք, կակ էտ կապով սպանախներից կվերցնես։ Տոպրակ, հա։ Չէ, փոքր կոպերը։ Փոքր կապերը, հա, բայց։ Քանիս է կապը։ 2 եվրոն է մաննա, սպանախնա։ Բայց լավն է չի, հլնային լավն չի։ Էսի բազուկա։ Ինչ է, 3 հատ եկան են։ Վերցրեմ։ Սպանախի տեղը բազուկա վերցրեցինք։ Սպանախը լավը չէ։ Ողջույն սիրելիներս, ողջունում ենք ձեզ ու սկսում ենք նոր վլոգ։ Խնդրում եմ իմ տեսքին այդքան ուշադրություն մի դարձրեք, որովհետև ահավոր շոկ եմ մեզ մոտ։ Այսօր չեմ կարողացել ոնքամ քսվեմ, դուրս ես գալիս ոնց որ բաղնիքում լինես։ Եկա Գագոյի աշխատանքի վայր, սկսեմ սկզբից։ Եկա Գագոյի աշխատանքի վայր, ինքը վերջացրեց աշխատանքը ու այստեղ Գլորիա Սառևտրի կենտրոններ մոտիկ, մտանք այդտեղ, մտածեախանութ էլ չեմ նկարել, որովհետև ամեն ինչը արագ են կարել, շալվար գնացի, հետո Գագոն արդեն նախապես մտել էր Կարիֆուր, մինչև իմ գալը, չէ, Մերկադոնա կներեք, գնումներ էր կատարել, էտել ենք առանց ձեզ կատարել, հետո հա, մի պահ էլ տեսակ, որ Կարիֆուր մտանք, այստեղ Կարիֆուր կար, առևտրի կենտրոնում Կարիֆուր սուպերմարկետն է, շամպուն պետք է առնենք ու էլի ինչ-որ չէր եղել Մերկադոնայում, խոսքով ոնց որ շատ երկարեց, հիմա գնում ենք տուն ժողովուրդ ջան, այդքան էր մեր առավոտվա մինչև ժամը 4-ը։ Ասեն, բայց այնքան լավ էր, որ դուք կայր խանութը։ Ինչ է։ Ես արագ իմ առևտուր արեցի էլա։ Նկարելով դանդաղ է լինում, դրա համար է ասում արագ, հետո ես մի քիչ շատ եմ պատտվում երևի խանութով, ինքը ավելի արագ անում, ավելի, չգիտեմ, սիրում եմ, նայեմ։ Խանութում տեղերը դու գիտես, որ ապրանքը որտեղ է դրված, չէ։ Ինչը որ քեզի պետք է մի անգամ ցեսի վերցրիր, գնացինի վերցրիր։ Բայց նայեմ, ես կողո նորություն լինի, մի խոսքով կինը ոնց է ապրտան, չէ։ Այլով, իսկ տղամարդը մի անգամից վերցնում ու գնում է։ Լավ, եկեք չվիճենք։ Չէ։ Խոսքով հիմա գնում ենք տուն ժողովուրդ ջան։ Հյուրեր ենք ունենալու, գնանք պատրաստվենք իհարկե։ Այսօր մեզ մոտ տուն է, այսքան այսօր գիշերը ժամը 12-ին, հուսով եմ կկարողանամ ձեզ համար նկարել, չնայած ես ունեմ նկարած արդեն, Սան Խուանի տունն է։ Ու բացի Սան Խուանի տունը լինելուց, նոր հիշեցի ես, այսօր մեր YouTube-ի 3 տարին է ժողովուրդ, մոռացել էի, այդ տոնական չենք, թարսեր, տեսար, ոչինչ, այսօր մենք սկսեցինք մեր ճանապարհը, YouTube-յան ճանապարհը ժողովուրդ ջան, ու ակամայից հիշեցի 3 տարի հետ գնացի ժողովուրդ, այս ժամերները 4-ից հետո էր, չէ եկա, երեկոյան էր գնացինք, մեր մոտ չուզեցա ամաչում էի, ինչից էի ամաչում չգիտեմ, բայց չուզեցա մի տեսակ գնամ ուրիշ քաղաք ու այսօրը սկսեցինք ու ամեն օր սպասում էի, որ պետք է բաժանորդ հավաքվեին, 1000 բաժանորդ պետք է լիներ, հետո 4000 բաժանորդը հավաքվել էր 4000 ժամներ պակասում, խոսքով ամեն օր սպասում էր ժողովուրդ, գիշերը անգամ վեր էի կենում, նայում էի քանի հատ բաժանորդը ավելացել,
ու գագոն ասեց 1000 կլինեն, 5000 կլինեն հələ ու ավելանան անչափ շնորհակալ ենք բոլորիցս սիրելիներս, այո, ամենաառաջին մեր ալիքին սատարող մարդիկ այդ դուք եք։ Առանց ձեզ բաժանորդներին, այո, առանց ձեզ ժողովուրդ ջան, երեխեք ջան, ինչքան էլ որ ես նկարեի, ինչքան էլ խոսային նկարեինք, եթե դուք չնայեիք, եթե ձեր աջակցությունը չլիներ, իհարկե մեր ալիքը չէր հասնես։ մոտիվացնում է։ Այո, անկեղծ ձեր ամեն մի լայքը, ամեն մի կոմենտարյան մեկնաբանությունը լավ եք հայերեն ասեք, ամեն մի մեկնաբանությունը մոտիվացնում է, ոգևորում է, չեք պատկերացնի։ Նամանավան ձեր բարեմաղթանքների, ձեր բարի խոսքերի համար, որ անչափ շնորհակալ ենք։ Անկեղծ ենք ասում, ժողովուրդ ջան, իմ սիրելի բաժանորդներ ջան, անչափ շնորհակալ ենք, որ դուք մեր հետ եղել եք, որ դուք մեր հետ եք ու իհարկե շարունակելու ենք միասին լինել ու նաև շնորհակալ ենք այն մարդկանց, ովքեր դիտում են ու չեն բաժանորդագրվել, կխնդրեինք, որպեսզի բաժանորդագրվեին սիրելիներս։ Ու մեկ-մեկ հարցնում են, թե YouTube-ը ձեզ ինչ տվեց։ YouTube-ը տվեց իհարկե շատ լավ ընկերներ, լավ բարի դրացիական շփում միմյանց հետ։ Նաև ես YouTube-ի միջոցով նորից վեր գտա իմ հին ընկերներին, սիրելիներս։ Ու մենք այսպես դանդաղ գնում ենք համառ քայլերով մեր մոտ ծանում է ժողովուրդ։ Դրա համար ամեն անգամ նայում եմ ես, որ գագոն քշում է, ես նայում եմ, որ եթե չեմ նայում, գիտեմ չի կարա քշի։ Զարմանում եմ, դու առանց ինձ ոնց ես գնում գալիս։ Նայող չկա։ Նատաշն եմ միացնում։ Նատաշի հետ ես գնում, Նատաշի հետ է գնում ժողովուրդ։ Ու քանի որ այսպես դանդաղ գնում ենք տուն, եկեք մի քանի հարցերի պատասխաններ ունեմ, արդեն մի քանի հարցեր կան, որ պետք է պատասխանեմ, միանգամից պատասխանենք, քանի որ ես պատրաստվում եմ ճանապարհորդության, այ գրեք, այսինքն ուրախ, ուր եմ պատրաստվում գնալու, մենակ որտեղ կարամ ուրախ պատրաստվեմ ժողովուրդ։ Դու երկու տեղ տարած գնաս մենակ, եմա ջան։ Չէ։ Մեկ Մադրիդ, մեկ էլ գրեք, խնդրում եմ, թե ես որտեղ եմ գնում վաղը։ Էդ էլ գաղտնիքը, որ ես վաղը ճանապարհորդում եմ, մենակով եմ գնում իհարկե, ցավ։ Ահա։ Հիմա անցնենք առաջին հարցի։ Հիշում եք, որ հարցրել էիք իմ տարիքը, ես պատասխանեցի իմ տարիքը, քանի տարեկան է, էլի չեմ ասելու բաժանորդների անունները, կարիք չկա ինձ թվում։ Մեկ բաժանորդի գրել եք, Էմմա ջան, բա չասեցիր Գագոն քանի տարեկան է։ Գագոն պատասխանի, ես էլ դու։ 56 տարեկան։ 56 տարեկան է Գագոն։ Անկեղծ ասած ես 48, Գագոն 56, բայց մենք հոգով 20 տարեկան եք հավատացեք։ Ես թվում է բոլորս էլ եք հոգով դեռ 20-25, մաքսիմում 25 տարեկան եք։ Ահա, մենք ձեր հարցին պատասխանեցինք սիրելի բաժանորդուհի։ Հիմա ասենք հաջորդ հարցին։ Էմմա ջան, դուք տեղ ավարտել եք, որովհետև շատ գրական եք խոսում։ Ես խոսում եմ այնպես, ինչպես խոսում ենք մեր առօրյա կյանքում, ավարտել եմ, մանկավարժականն եմ ավարտել, դասավանդումը տարրական դասարաններում։ Ճիշտ ասած, մենք, ես, ինձ էր տրված հարցը, ես իմ համար պատասխանեմ, խոսում ենք, ինչպես խոսում ենք առօրյա կյանքում։ Օգտագործում ենք նաև օտարամուտ բառեր, դա մենք անկախ մեզանից է դա մտել մեր լեքսիկոն, ռուսերեն բառեր ենք շատ օգտագործում, ուզենք, չուզենք, դա եկել է մանկուց մեր։ Օրինակ բառեր կա, որ երբեք ոչ մեկս էլ այդ հայերենը պետք է, չգիտեմ, ինչ լինի, որ մենք էդի հայերենը ասենք։ Ավարտել եմ մանկավարժականը, ինչպես ասեցի, դասավանդումը տարրական դասարաններում։ Իսկ շփվում ենք միմյանց հետ, ինչպես որ մենք շփվում ենք առօրյա
ժարգոնային բառեր չենք օգտագործում առօրյայում, ինչպես եւ YouTube-ում։ Իսկ օտարամոտ բառեր իհարկե օգտագործում ենք ժողովուրդ ջան, որովհետեւ ինչպես ասի դա ուզենք չուզենք արդեն մեր կյանքամոտ է։ Դա էլ այս հարցը։ Հաջորդ հարցը, Էմմա ջան, շատ լավն եք, անչափ շնորհակալ ենք եւ հոյակապ ամուսին ունեք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, այո։ Աստված օրհնի ձեզ։ Շատ շնորհակալ ենք բոլորիս, Աստված օրհնի բոլորիս սիրելիներս։ Իսկ դուք քանի տարի եք ամուսիններ։ Քանի տարի եք։ Անվերջություն։ Եթե անկեղծ, իհարկե պետք է անկեղծ լինենք, շուտով 7 տարի կլինի, բայց ինձ թվում է մենք ամբողջ կյանքներս իրար ճանաչել ենք։ Չէ՞։ Համիշտ։ Չէ։ 7 տարի սիրելիներս։ Հիմա հաջորդ հարցը ցտեք։ Дорогая Эмма, если нет трудно, расскажите немного про систему образования в Испании. Какие институты у вас есть для художников? Какие у вас платы за обучение и есть какие-то налоги для талантливых детей? Заранее спасибо. Եվ մենք էլ ենք շնորհակալ իհարկե հարցի համար, բայց քանի որ մենք չենք առնչվել ստույգ տեղեկություն չունենք, դրա համար չենք պատասխանի այս հարցին առայժմ, կհետաքրքրվենք իհարկե, երբ արդեն ունենանք տեղեկություն, այդ ժամանակ կպատասխանենք, որովհետև չենք ուզում սխալ տեղեկություն ինֆորմացիա սխալ չենք ուզում տալ։ Դրա համար ներողություն, որ մենք չկարողացանք պատասխանել ձերս այս հարցին։ Հաջորդ հարցը, որ հարցրել էիք Գագոյի համար էր, պապան մահացած է Գագոյի, դե միայն մաման էր, որ նկարվել էր, այո, մահացել է, ցավոք սրտի մահացած է Գագոյի պապան։ Դա էլ մյուս հարց է։ Հիմա հաջորդ հարցը։ Էմմա ջան, կներես, քաղաքացիություն ունեք եւ տունը ձերն է, թե Վարշավ է։ Սիրելի մեր սիրելի բաժանորդուհին, չգիտեմ, երևի ուշադիր չի եղել, որ ես պատասխանել եմ, որ տունը մերը չի, իհարկե ցավոք Վարշավ ենք բնակվում, իսկ քաղաքացիություն ոչ, չունեմ, միայն կացության թուղթը ապրելու եւ այս անգամ էլ աշխատելու իրավունք տվեցին ապրելու այդ մեկտեղ, ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ։ Ինչպես Գագոն է Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Երկուսս էլ միայն կացության թուղթ ունենք։ Սիրելիներս, այսքանն էին ձեր կողմից տրված հարցերը։ Շնորհակալություն, որ հարցրել եք, մենք էլ մեծ սիրով պատասխանեցինք ձեր հարցերին։ Եթե հարցեր կլինեն, խնդրեմ կարող եք տալ, էլի սենց ֆորմատով կպատասխանենք։ Հիմա մեզ մոտ ոնց որ ավելի մեծ խցանման մեջ ընկանք։ Մի խցանումից մյուս խցանումից դուրս եկանք։ Հիմա այս մեկը ոնց որ կանգնում ենք, չենք գնում։ Ամեն դեպքում գնանք տուն, մենք արագ պետքա գործանենք, ասացի չէ, որ հյուրեր ունենք։ Խոսքով արագ մենք պատրաստություն տեսնենք, որից կհանդիպենք անպայման, որովհետև գիշերը մեզ մոտ ահավոր է լինելու։ Ուրախ է լինելու, չգիտեմ, ուրախ թե ամբողջ գիշեր բոմբերով, հրավառություն, ժամը 12-ից սկսելու է, կրակ են վառում, այսօր է լինում է ծովում, շատ սիրուն է լինում ծովում, բոլորը հավաքվում են այնտեղ, կրակ են վառում 12-ին, թռնում են կրակի վրայով ու նետվում են ծովը, այդ է, ինչպես ասում է, սովորույթը դա է։ Բայց մեր մոտել են, ցույց որ հասնենք տան մոտ, ցույց կտամ, արդեն 3 օր առաջ պատրաստություն են տեսել, որ պետքա կրակ անեն, միշտ նույն տեղում են, ամեն տարի նույն տեղում են անում։ Միայն ասում են այսօրը, բայց ուրբաթ օրվանից երեկոյան սկսել են արդեն տոնակատարությունը։ Ինչ իսպանացիները կարողանում են լավ տոներ նշել, շատ լավ։ Ոչ մի տոներ բաց չեն տոնում։ Հա, իմիջիալից ես ուզում եմ մի հատ մեկնաբանություն ուղղակի կարդամ, հարց չի։ Այս բաժանորդուհին 2 անգամ գրել է նույն բանը չէ, տարբեր բաներ,
Գրել է ոնց եք դրանց մեջ ապրում, պորտուգալացիները ասում են մենք դրանց չենք հավատում, իսպանացիների վրա բերել է։ Եթե պորտուգալացիները չեն հավատում, ինչ են այդքան շատ պորտուգալացիներ էստեղ։ Սկսենք այդտեղից։ Ես ասեմ մեր բաժանորդում, որ իսպանացիները վատազգ չեն, շփվող, ուրախ։ Բայց քիչ պետք է ես լսեմ պորտուգալացու կարծիքը, եթե ինքը շփվում է իրանց հետ։ Չգիտեմ, ամեն դեպքում վատ ժողովուրդ չեն իսպանացիները, ինչպես դուք եք մտածում, ուրախ, ինչ ասեմ, հեշտ շփվող ազգ է։ Խոսքով գնացինք ժողովուրդ ջան։ Bajo luces de colores, nos juramos no fallar. Con arena en los zapatos y la ganas de soñar. Me miraba a los ojos, ay, juraba que era eterno, ay, que lo nuestro no entendía de distancia ni de invierno. Այսա արդեն հասանք մեր մոտ, սենց կյանց իրիկունը արդեն ցույց կտամ, միջև մոտ ընկնելը երևի, թե կկարողանամ ցույց տամ, այս կողմն էլ տեսեք արդեն լենտերով այսպես կապել են, ժապավեններով, տեսա որ գնանք մեր մոտ, կտեսնեք, որ տեղը գրակի համար արդեն պատրաստել են խարույկի։ Մարդիկ իրենց հին իրերն են վրան լցնում, գրակի բերում են, վառում են, մի խոսքով այս տոնը ամռան գալուսն է ավետում, այսինքն ամառ են նշում, որ ամառը եկավ։ Հիմա տեսնենք, եթե այստեղ տեղ չկա կանգնելու, շենքի հետևը կկանգնենք ու դա տեղ կա։ Չնայած մեր պատշգամբից էլ է ժողովուրդ երևում։ Մեր պատշգամբից էլ է երևում, ցույց կտամ անպայման։ Ժողովուրդ ջան, քանի որ մեքենայի միջից չկարողացա ձեզ համար նկարել, տեսեք, այստեղ մոտիկացրել եմ, պատրաստել են արդեն, քանի մարդ չկա, նկարեմ, շուխուրդ չկա։ Պատրաստել են արդեն, այստեղ պալետներ են բերել, փայտեր են բերել, որ պետքա երեկոյան գիշերը ժամը 12-ին կրական են։ Ժամը 12-ին են անում, 23-ից, այսինքն լույս 24-ը արդեն ընկնում, աղը այստեղ տոնա 24-ին, հիմա ժամին երևի շոք է, բոլորը հանգստանում են, պատրաստվում են գիշերվան ժողովուրդ, ես էլ հուսով եմ ձեզ համար կնկարեմ, հիմա շատ շոք է, ես էլ վազեցի տուր ժողովուրդ, ժողովուրդ մեզ մոտ արդեն ժամը 10:10, արդեն սկսվել է հրավիրությունները, ավելի գնալով ուժեղանում են, այստեղ էլ մարդիկ այսպես սեղան են գցել, իրենց համար ուտում խմում են, այս բերեցին, տեսեք, հավաքել են արդեն իրար գլուխը, տեսեք վրա ցույց տանող, տեսեք հիմա երևի ժամը 12-ի կողմը վառելու են արդեն։ Հիմա պատկերացնում եմ ծովում ինչա կատարվում։ Ասեղ գցելու տեղ երևի չի լինի։ Հեսա մի փոքր հետ իջնենք ներքև մենք, որովհետև անախմբություն էլ ալինում բացի վերակը միջև այդ գեղեցիկ միջոցառում ալինում, համերգել ալինում, ինչքան որ հնարավոր է կնկարեմ ու ահա որ տոթը այս բոմբերի հոտն էլ ավելի է օդը վատարել։ Խոսքով ասի մի հատ իրավիճակը ձեզ ծանոթացնեմ, թե ինչա կատարվում ու ամբողջ գիշեր այս հրավառությունը լինելու է։ Երևի ժամը առավոտյան 4-ի կողմերը նոր մի փոքր դադարելու է 3-ի 4-ի կողմերը։ Պատկերացրեք, էսի ամբողջ գիշեր, այսօր գիշեր չքնեցինք։ Այնքան մասիկ կնանամ։
Հեսա տեստեմ գագոն կա, իշտենք ներքե։ Դեռ այդքան մարդ չի հավաքվել։ Սպասում են մի 2 ժամից։ Այսը սրան էր, սալյուտ էր։ Չգիտեմ որ կողմին եմ նկարեմ։ Այս կողմում ընդհանրապես այս կողմում մեքենաներ են կանգնում, փոքրիկ պարկինգ է, կայանատեղի փոքր, հանել են մեքենաները, հանել են տվել, չգիտեմ, ժամը 3-վանից հանել են տվել մեքենաները։ Ստարի, բայց ոնց որ քիչ է, միշտ ամեն տարի ավելի շատ է լինում։ Ես տեսնում, եթե կարողանամ գտնել, մենք մի տարի ծով էին գնացել, չնայած մինչև 12-ը թողեցինք եկանք, որտեղ ահա որ շատ ժողովուրդ կար, ու մի տեսակ տհաճ էր, մի տեսակ տհաճ էր դառնում արդեն, որ այդքան շատ ժողովուրդ կար, ժամը մինչև 11-ներ թողեցինք եկանք արդեն։ Բայց իրոք ծովում այդ ծովի ափին ավելի լավ է անցնում, իսկականը այնտեղ է։ Ժողովուրդը ստեղիչա ներքև ու տոնախմբություն է ոնց որ, այսա մոտենանք տեսեք ինչ է։ Այս կրակը վերում են, որ վառեն, այն փայտերով դրված կույտը կրակ են վերում։ Որտո կրակը վերում է։
Nadie te lo dará. Ser tu amor yo pretendo, ser tu amor yo pretendo, hasta la infinidad. Nadie te amará, nadie porque te quiero en lo que dices y lo oculto, en tu risa dulce y en tu tempestad, en la calma que nace tras el ruido y en las dudas que no sabes nombrar. Y si el mundo se apaga y no hay camino, seré la luz que te ayude a regresar. Si la noche se vuelve laberinto, mis manos serán las que te van a ayudar. Te quiero cuando el tiempo nos separa, cuando el miedo pretende dominar, cuando el sueño se rompe en la madrugada. Սիրելիներս, կրակը արդեն հանգել եմ, հանգցրեցին կրակը, գրեթե մարդ չի մնացել, բայց լսում եք ձայները, ու այս ձայները մինչև առավոտվա 3-4-ը նույնիսկ մեզ հետ գնու ամբողջ գիշեր ժողովուրդ, դեռ որ այս գիշերով վերջանա շատ լավ է, վաղը առավոտյան, եթե իրանց մոտ մնացել ինչ-որ մարդիկ չեն հասցրել այդ բոմբերը օգտագործեն, վաղը կօգտագործեն, խոսքով Այսպիսի տոներ Սան Խուանը, ուրախանում են լիարժեք, ուրախանում են բոլորը մեծից փոքր, տատիկները, պապիկները, փոքրերը, խոսքով եթե տոն ա լինում իսպանացիների մոտ, իրենք լիարժեք ուրախանում են, ինչ էլի եմ ասում, իսպանացիները գիտեն տոն նշել, սիրում են տոներ, ունեն բաց շոտ տոներ, ու շատ են սիրում տոներ նշել։ Խոսքով երևի ձեզ հրաժեշտ տամ այս հրավառության ներքո։ Չգիտեմ ինչպիսի վլոգ ստացվեց, երևի կարճ, համենայն դեպս փորձենք հանգստանալ, որովհետև վաղը ճանապարհ ունեմ անցնելու, իրերս հավաքեմ ու ուղևորվեմ դեպի օդանավակայան։ Իսկ դուք գրեք, ես ուր եմ ուրախ սրտով գնում։ Տեսնեմ կգուշակեք, թե չէ, ուրախ սրտով ուր եմ գնում։ Կհանդիպենք վաղը սիրելիներս, երևի մի փոքր կնկարեմ,
կնկարեմ իջև օթանավակայան գնալը, օթանավակայանում, չգիտեմ ինչպես կստացվի, ամեն դեպքում ձեզ ասում եմ բարի գիշեր, անուշ երազներ սիրելիներս, լավ եղեք, լավ մնացեք, բարի ու խաղաղ գիշեր եմ ցանկանում բոլորիս սիրելիներս, ասում եմ ձեզ հաջողություն։